Ուրեմն միասին երկում ենք Հայաստանի Հանրապետության օրտներգը, մեր պետության օրտներգն ենք երկում, բոլորով միասին, բոլորով! Մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել են դարե դար, յուր որդիկը արկանչում է ազատ անկախ Հայաստան, յուր որդիկը արկանչում է ազատ անկախ Հայաստան, ամեն այնտեղ մարդ մի է, մարդ մի անգամիտ մերնի, բայց երանի որ յուրասի ազատության կզովի, կեզ մի դրոշ, որ իմ ձերկով գործեցի, գիշերները ես կունչեղա արտասուքով լվացի, գիշերները ես կունչեղա լվացի, նայիր նրան երեկ գույնով, նավ իրական մեր նշան, թող փողի թշնամուդեմ, թող իշպանձա Հայաստան, թող փողի թշնամուդեմ, թող իշպանձա Հայաստան. Հայ Հայաստան, հայրենիք ու ասպարծ, Հայ Հայաստան, հայրենիք ու ասպարծ, Հայ Հայաստան, հայրենիք ու ասպարծ, միասին առոտան ժողովուրդ, ես երկու խոսք ասեմ, այնուհետև խոսքը կփոխանցեմ մեր նահապետին, մեր շատ սիրելի Գուրգեն Մելիքյանին, և հետո կասեմ ինչ ենք անելու։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, Հավիթյանը Սավիտենից, ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խոսել, խորել և գործել առաջիքո համենայն ժամ, իչար խորրդոց, իբանից և ի գործոց փրկյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմա մեղիս, ամեն։ Այս պայծառ օրը, ժողովուրդ ջան,
երբ մեր զգացումները խառն են, մայիս 9-ը մեր երբեմնի երատոնը մեզանից գողացված ուրախության մեջ այս անպատվության ժամանակներում մենք միասին հավաքվել ենք վերստին հաստատելու եւ ասելու, որ ոչինչ եւ ոչ ոք ոչ երկնքում եւ ոչ երկրի վրա, ոչ իշխանություններ եւ ոչ պետություններ, որևէ տեսակի ուժ չի կարող հայոց հոգին, փառավոր հոգին ընկճել։ Մենք Տավուշից ենք գալիս, Հայաստանի դարպասներից, պատվով ժողովրդից դեպի պատվով քույրեր ու եղբայրներ։ Այս ամբողջ ժամանակի համար ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել այս պահին։ Շնորհակալություն հայտնել մեր ամբողջ լրագրողական կազմին, օրնի բուն լուսաբանելու ճշմարտությունը փոխանցելու համար։ Շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր այս երկու ամսվա ընթացքին եկան եւ այցելեցին Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս գյուղեր, իրենց զորակցությունը հայտնեցին եւ զորացած վերադարձան։ Շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, բոլորին անխտիր, ովքեր այս օրերին գտնվեցին նախատինքի, պախարակման, սևացման ամենավերջին խոսքերով արտահայտված հալածանքի մեջ, բայց չերք մտեցին ճշմարտության ճանապարից։ Շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր ոչ միայն պարզապես այցելեցին, այլև մասնակից եղան այս ամբողջ գործընթացին։ Գնահատանք հայտնել մեր բոլոր կազմակերպություններին, կուսակցություններին, շարժումներին, անհատներին, անձերին, բոլորին անխտիր։ Մենք մեր Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս գյուղերում հրճակեցինք, որ հոգին աղթելը դուխին։ Եվ հիմա ժամանակն է։ Եվ հիմա ժամանակն է, որ երագույնը հաղթի սև ու սպիտակին։ Եվ ես ուզում եմ հիմա այս շնորհակալությունների շարքը երկարելով նաև հղել մեր ոստիկաններին, իրավապահ համակարգին, անշուշտ բոլոր նրանց, ովքեր ազնիվ գտնվեցին այս ընթացքում։ Մնացածին էլ Աստված թող ողորմություն շնորի, թողություն շնորի, արդարության միջք շնորի, ճշմարտություն շնորի։ Ուրեմն, մինչև պարոն Մելիքյանին փոխանցելը, ժողովուրդ ջան, ամեն մարդ հարցնում էր, «Էս ի՞նչ հաշիվը դու ճերմակ ես հակել, սպիտակ»։ Ուրեմն, ասել եմ, մեր շարժումը այս գույն չունի, բայց բոլոր գույների համադրությունն է։ Եվ այդ բոլոր գույների համադրությունը սպիտակն է, հաշտության, խաղաղության, հաղթանակի խորհուրդը։
Շնորհակալություն ձեզ, ժողովուրդ ջան։ Ես դեր յետ կգամ խոսելու, շատ կարճ ասելիք ունեմ։ Ձեր ասելիքը փոխանցելիք ունեմ ավելի ճիշտ։ Էս մի գրկույկը պատրաստել էի խոսելու համար, բայց կարծում եմ ավելորդ ասա։ Կասեմ մնացածը։ Պարոն Մելիքյան